Մենք այս պահին զրուցում ենք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտգործնախարար Կարեն Միրզոյանի հետ։ Շնորհակալություն, պարոն նախարար, այս հարցազրույցի համար։ Պարոն նախարար, ուզում էի հետևյալ հարցը տալ նախ։ Ինչու է այսօր Ղարաբաղյան կարգավորման գործընթացը փակվում և ինչպես է հնարավոր այդ փակուղին հաղթահարել։ Գիտեք, միանգամից ասեմ, համաձայն չեմ փակուղի բարի օգտագործման հետ։ Իմ կարծիքով ավելի տեղին է խոսել բանակցային գործընթացի տեմպերի դանդաղեցման, որոշակի տեղադաթարի վերաբերյալ, բայց փակուղի բառը իմ կարծիքով տեղին չէ օգտագործել, որտեղ բանակցային գործընթացը շարունակվում է, միջնորդների բավականին ակտիվ աշխատանքը շարունակվում է, պարբերաբար գիտեք տեղի ունենում համանախագահների այցեր տարածաշրջան, որոնք հնարավորություն են տալիս հակամարտության կողմերին, այդ թվում նաև Լեռնային Ղարաբաղ Հանրապետության ներկայացուցիչներին ներկայացնել իրենց տեսակետները, իրենց մտածումները, քննարկել որոշակի հարցեր։ Պարոն նախարար, որոնք են այն խոչընդոտները, որոնք թույլ չեն տալիս կարգավորման գործընթացը հանել ստեղծված այս ճգնաժամային իրավիճակից։ Իմ խորին համոզմամբ այսօր մենք ունենք ընդհանրապես մեկ խոչընդոտ բանակցային գործընթացում լուրջ առաջընթաց արձանագրելու համար, դա Ադրբեջանի իշխանությունների, ադրբեջանական վարչակազմի ոչ կառուցողական քաղաքականությունն է։ Դրա մասին բազմից ասվել է, կան բազմաթիվ օրինակներ, թե ինչպես Ադրբեջանը միտումնավոր կերպով, նպատակասլաց ճանապարհով փորձում է քանդել և քայքայել բանակցային գործընթացը։ Պարոն նախարար, վերջին շրջանում մի շարք երկրների խորհրդարաններ ճանաչեցին Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունը կամ ճանաչեցին Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Նախ ասեմ, որ այն գործընթացները, որոնց ականատեսնենք մենք դարձել վերջին շրջանում, դրանք ոչ թե պահի գործընթացներ, մեկ վարկյանում մի հայտ եկած գործընթացներ, այլ որոշակի երկարատև գործընթացի, երկարատև աշխատանքի արդյունք են։ Եվ այդ աշխատանքը, այդ արդյունքը հնարավոր է դարձել ոչ թե մեկ հոգու կամ երկու հոգու գործունեության շնորհիվ, դա ողջ Լեռնային Ղարաբաղ Հանրապետության, ողջ պետական համակարգի, հայաստանյան դիվանագիտության, Սփյուռքում ապրող մեր հայրենակիցների, նաև այն բազմաթիվ մարդկանց, արտասահմանի քաղաքացիների, այն բազմաթիվ ստվար զանգվածի աշխատանքն, այսինքն այն մարդիկ, որոնք այսօր, ես այդ բառը շատ հստակորեն եմ օգտվում, մեր համակիրներն են, կիսում են մեր նպատակները, մեր գաղափարները, նրանց գործունեության արդյունքն է։ Ակնհայտ է, որ այսօր համաշխարհային քաղաքականության մեջ Լեռնային, այսինքն հակամարտությունների կարգավորման որպես նախընտրելի տարբերակ գնալով ավելի մեծ տարածում է գտնում ժողովրդի ինքնորոշման, ժողովրդի այդ ինքնորոշման իրավունքի իր կամարտայության ճանապարհով ամրագրելու եղանակը։ Եվ այդ առումով, այսինքն այն գործընթացները, այսինքն Ամերիկայի մի շարք նահանգներում Լեռնային Ղարաբաղ ժողովրդի ինքնորոշման իրավունքի սատարող բանաձևերի ընդունումը, Ավստրալիայում, Եվրոպայում տեղի ունեցող շատ հետաքրքիր գործընթացները, դրանք մեկ ընդհանուր մեծ պրոցեսի բաղադրիչներ են։ Եվ դրանք նաև գալիս են մեզ համոզելու, այսինքն հաստատելու մեր այն հստակ դիրքորոշումը, որ Լեռնային Ղարաբաղ Հանրապետության անկախությունը չունի այլ ընտրանք։ Պարոն նախարար, նաև մի քանի երկրներում ստեղծվեցին Արցախի և այդ երկրի խորհրդարանի միջև բարեկամության խմբեր։ Արդյոք ժամանակը չէ, որ մենք ավելի լավ օգտագործենք խորհրդային դիվանագիտության ներուժը։ Համաձայն եմ ձեր հետ, որ խորհրդարանական դիվանագիտությունը ունի շատ մեծ ներուժ, որը մինչև վերջ օգտագործված չէ, և այդ ուղղությամբ մենք պետք է աշխատենք, հատկապես մեր խորհրդարանականները։ Այսինքն նաև արդարության համար պետք է շեշտել, որ իրոք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության ազգային ժողովի կողմից այդ ուղղությամբ բավականին մեծ և հսկայածավալ աշխատանք է կատարվում, և ես կարծում եմ այդ աշխատանքի արդյունքները մենք դեռ տեսնելու ենք, ինչ վերաբերում է Լիտվայում և Ֆրանսիայում այդ խմբերի ձևավորմանը, դրանք մի քիչ տարբեր են իրենց կարգավիճակում։ Լիտվայի պարագայում մենք ունենք խորհրդարանական բարեկամության խումբ, իսկ Ֆրանսիայում ձևավորվել է բարեկամության շրջանակ, որը խորհրդանական բարեկամության շրջանակ չէ, արտախորհրդանական է, բայց իր մեջ ընդգրկում է
te Franța-i Hortani, te Senat-i Nerkașnen, ինչպես նաև բազմաթիվ այն քաղաքական գործիչներին, այն մտավորականներին, որոնք միշտ եղել են Ղարաբաղի կողմին, միշտ եղել են շտապել են մեզ օգնության. Ֆրանսիայի ձևաչափը իմ կարծիքով շատ հետաքրքիր է, դա թույլ է տալիս համախմբել իմի բերել ավելի մեծ լայն զանգված մարդկանց, և նպատակն է իհարկե զարգացնել հարաբերությունները, շփումները Լեռնային Ղարաբաղի Հանրապետության Ֆրանսիայի միջև, ներկայացնելու Լեռնային Ղարաբաղի մասին ճշմարտությունը, այն իրականությունը, որին մենք այստեղ ականատես ենք, բայց որին ցավոք շատ հաճախ հաղորդակից չեն լինում արտասահմանում։ Պարոն նախարար, վերջին շրջանում, վերջին տարիներին բանակցային սեղանին է եղել Մադրիդյան կամ նորացված Մադրիդյան կոչվող փաստաթուղթը։ Արդյոք ժամանակը չէ և ինչ կարող եք ասել, մշակվում է արդյոք նոր փաստաթուղթ, որը կարող է հիմք ծառայել բանակցությունների հետագա շարունակության համար։ Ինչ վերաբերում է մեր դիրքորոշմանը բանակցային գործընթացի վերաբերյալ, այն շատ հստակ է և բազմից հնչեցվել է։ Մենք դա ասում ենք և հրապարակային, և այսքան փակ աշխատանքային հանդիպումների ժամանակ, մեր կարծիքով այսօրվա իրավիճակը բանակցային գործընթացում թվացյալ այդ խոչընդոտները, թվացյալ և առկա խոչընդոտները հնարավոր է հաղթահարել, ապահովելով Լեռնային Ղարաբաղի Հանրապետության լիարժեք վերադարձը բանակցային գործընթացին։ Մենք այսօր էլ կանք, բայց մեր կարծիքով այն մասնակցության մակարդակը, որը կա, բավարար չէ բանակցային գործընթացում առաջընթաց և էֆեկտիվություն ապահովելու համար։ Պարոն նախարար, վերջերս մենք ականատեսի եղանք պատմական հաշտեցման մի գործընթացի, մի կողմից Պրիշտինայի, մյուս կողմից Բելգրադի միջև, համատություններ չտանելով տարբեր հակամարտությունների միջև, այնուամենայնիվ կարող է այս գործընթացը իր ազդեցությունը թողնել նաև Ղարաբաղյան կարգավորման գործընթացի վրա։ Ես ճիշտ ասած կողմնակից չեմ օգտագործելու հակամարտությունների կարգավորման դեպքում այլ հակամարտությունների կարգավորման մեխանիզմները, որտեղ իմ խորին համոզմամբ յուրաքանչյուր հակամարտություն ունի միայն իրեն բնորոշ ուրույն նախապատմություն, ուրույն պատճառներ, և չկան ունիվերսալ մեխանիզմներ, որոնք մենք կարող ենք իրարել մեկ այլ հակամարտության պարագայում, այնուհետ մեխանիկորեն փոխադրել մյուս հակամարտության համար։ Բայց այդ դեպքը, որը դուք հիշատակեցիք, իրոք շատ հետաքրքիր է, հետաքրքիր այն առումով, որ գալիս է հաստատելու մեր համոզմունքը, որ ժամանակակից քաղաքական միտքը նախընտրում է որպես հակամարտությունների կարգավորման մեխանիզմ, հա, հակամարտող կողմերի միջև երկխոսությունը, և ժողովրդների, ուրեմն կամարտայության արդյունքների հաշվի առնելը։ Այն, ինչի դեմ այսօր կտրականապես հանդես է գալիս Ադրբեջանը, և այն, ինչի պատճառով այսօր նա փորձում է ձախողել բանակցային գործընթացը։ Պարոն նախարար, շատ փորձագետներ նաև նշում են, որ սերբերն ու կոսովարները Պրիշտինան և Բելգրադը գնացին այս պատմական հաշտեցման, որովհետև նրանց առաջարկվել է փաստորեն ապագայում, մոտ ապագայում մասը դառնալ Եվրոպական միության։ Կա արդյոք մի շահ, գերակա շահ, որը պիտի Ադրբեջանին, ադրբեջանցիներին և Լեռնային Ղարաբաղին ստիպի, որպեսզի նրանք ավելի լայնախոհ լինել և գնան հաշտեցման և բանակցությունները շարունակելու ճանապարով։ Ինչ վերաբերում է Ադրբեջանին, ինձ էլ է հետաքրքիր, որովհետև Ադրբեջանը շատ հաճախ շատ իրեն հակասող տեսակետներ է արտահայտում, իսկ ինչ վերաբերում է Լեռնային Ղարաբաղ Հանրապետությանը, այսինքն մեր նպատակը, մեր երազանքը ակնհայտ է։ Այս տարի իմիջիայլոց լրացել է և մենք տոնում ենք Ղարաբաղյան շարժման 25-ամյակը, 25 տարի առաջ Լեռնային Ղարաբաղ Հանրապետության ժողովուրդը հրճակ ոտքի կանգնելով, գնալով պայքարի, ստեղծեց իր անկախ պետականությունը, և մեր նպատակն է հասնել այդ անկախ պետականության ճանաչմանը միջազգային հասարակության կողմից։ Շնորհակալություն, պարոն նախարար, ես հիշեցնեմ, որ մենք զրուցում էինք Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտգործնախարար Կարեն Միրզոյանի հետ։ Մնացեք Սիվիլնետի հետ։